Sireli ayren akiste. Amen or, amen varkan. Mer yerkire, mer şohovurte. Aveli e khoranum vtangi mec. Yerkor arraç. Brüsselu. Aliyevi he. Aliyevi arraça kızat. Paşinyan'ı հերթական անգամ հրաժարվեց հայ ժողովրդի, Հայաստանի եւ Արցախի իրավունքները պաշտպանել։ Մեր ժողովուրդը 88-ից պայքարով, հաղթանակով ձեռք բերած այն մեծ արժանապատվությունը, որ ուներ ողջ աշխարհում, մեկ օրվա մեջ նորից տակնու վրա եղավ, նորից գետնի խպեց, երբ այլևս Արցախի Հանրապետության Լեռնային Ղարաբաղի փոխարեն Փաշինյանը համաձայնվել է, թե իբր Ղարաբաղում ապրում են էթնիկ հայեր, այն վտանգը, որ նա ստեղծում է ամեն օր Արցախից մինչև Հայաստանի սահմաններ, առնչվելու է բոլորին։ Բրյուսելում հանդիպման արդեն որևէ խոսք չկա, որ ադրբեջանցին մեկ տարի է օկուպացրել է Հայաստանի Հանրապետության տարածքը, այդ տարածքից ամեն օր շարունակվում են գնդակոծությունները, այդ տարածքից թշնամին ամեն անգամ հարձակվում է մեր դիրքերի ուղղությամբ, այդտեղ ծառայում են մեր զավակները, ձեր զավակները, ձեր հարազատները, եւ դրա համար է, որ ասում են ամեն օրը վտանգ է բոլորի համար։ Այս պայքարը, պայքարը հանուն ամեն մի մեր հայրենակցի, միանալ այդ պայքարին նշանակում է պաշտպանել սեփական անվտանգությունը, իր ընտանիքի անվտանգությունը եւ տեր դառնալ մեր հայրենիքի, տերեք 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 մեր հայրենիքի, միացյալ պայքար հաղթանը, միացյալ պայքար հաղթանը, միացյալ պայքար հաղթանը, ներդրում եմ բոլորին, ներդրում եմ։
Բոժեն կանում միանալայս պայքարին, դուք մեզ պետք եք խոհոցներում, հրապարակներում, մեն պայքարի առաջին շարքերում, որպեսի օր առաջ, վարկյան առաջ, ազատվենք այս դավաճանական խունտայից և կենտենք իրական նոր արշալուս, բոլորիս բրուսկը վարձը, հարձև, հարձև! Ժողովուրդ ջան, մի սենց առաջարկություն կա մեր քաղաքացիների կողմից, որ ազգային ժողովի երկու ընդդիմադիր խմբակցության պատգամավորները հիմա բարձրանան արտաքին գործերի նախարարություն և մոտիկից արտաքին գործերի նախարարության բոլոր պաշտոնյաներին, ովքեր այս պահին տարբեր ճանապարհներով գտնվում են շենքում, փոխարցեն ձեր ուղերձը, որ դուք Արցախ հանձնելու իրավունք չունեք և Արցախը երբեք չի կարող լինել Ադրբեջանի կազմում։ Համաձայնեք։ Ուրեմն մեր երկու խմբակցության պատգամավորները հենց հիմա բարձրանում են արտաքին գործերի նախարարության շենք, տարբեր սենյակներում, տարբեր պաշտոնյաների խոխանցել ժողովրդի ուղերձը։ Խնդրում եմ ոստիկանության ապահովել պատգամավորների մուտքը արտաքին գործերի նախարարության շենք։ Մի հատ մինչև է ռուսները բարձը։ Առանց Նիկոլ Հայաստան։ Առանց Նիկոլ Հայաստան։ Առանց Նիկոլ Հայաստան։ Hayır! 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 Hayır!
պաշտոնական հայտարարության մասին խոսքը, որտեղ ասել է, որ Բրյուսելում համաձայնության են եկել այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի բացման շուրջ, ներառելով և երթուղու և մայրուղու կառուցումը։ Տեսեք ինչ օրի են քասել, տեսեք ուր են տանում մեր երկիրը, և այս պահին ազգային ժողովի երկու ընդդիմադիր խմբակցության պատգամավորները ձեր անունից պետք է բարձրանան նախարարության շենք, ձեր բոլորի ուղերձը փոխանցելու, որ այս դավաճանները երկիրը հանձնելու մանդատ չունեն, թույլ չենք տալու և իրենց ցանկացած պայմանավորվածություն Ալիևի և Էրդողանի հետ առ ոչինչ է։ Ստանան, բայց մեր դեմ փակ դուռ չկա ու չի կարա լինի։ Ճիշտ աշխատ։